Ուրեմն, բացի քաղաքական գործիչ ու եսի մինչ ելնելուց բացի, ծնողներ ենք, չէ՞, այսինքն բացի ազգի գործերով զբաղվելուց, նաև երեխեքի գործերով պետք է զբաղվենք, ճաշոփենք, օրինակ ես հիմա ճաշոփում եմ փոփ զավակիս համար, բայց անգամ այդ զուգահեռ որ գլուխս աշխատում է երկրի համար եւ այլն, անհանգիստ եմ, զուգահեռ նշանակություն չունի, ինչ եմ անում, ինչ չեմ անում, ինչպես շատ էր այդ անընդհատ անհանգիստ եք, երկիրը սիրում ենք, չենք ուզում վարի գնա, գործերը վատ են, ու խոսում ենք տրանսկոնտինենտալ տարբեր մայրցամաքներից, ինչ անենք, ոնց անենք, մի բան ավել անենք, ինչ չենք ֆայմում, որ անենք եւ այլն, ու հիմնական անհանգստություններից մեկն էնա, որ այ վահե ջան, ախր հեսա եղել Նիկոլնա ընտրվելու յառոբը, ըստ էության գնաց բազարը դրա մեջ, այսինքն ընդ է Սերժի թիմնա, Լևոնի թիմնա, Ռոբի, իրանք են, ու բա ինչ անենք, ասում բա ինչ անենք, ասենք մասնակցենք, որ Նիկոլը չընտրվի, բա ով ընտրվի, Ռոբը, Սերժը, Լևոնը, Արմեն Սարգսյանը, այս չնդրլոները մնացած, որ եկել հավաքվել են, որոնք բոլորը մասնակցում են ընտրություններին, ախր մեր խնդիրը այդ չի, հլը նայեք ոնց են խնդիրը սղղացրել, իրական խնդիրը ոնց են սղղացրել նրան, որ այսօր մտածենք փոխանակ, հենց մի սատկացնենք դավաճանին, հետը համաձայնվել ենք, ընկել ենք այդ մուտիլովկի մեջ, հետը գնում ենք ընտրությունների, այսինքն իրեն էլ ասում ենք ու մնացած աշխարհին, որ քեզ դավաճան չենք համարում, հանցագործ չենք համարում, անգամ թույլ ենք տալիս դու ընտրության մասնակցես, էլ չենք ասում վային աքսորես, 2 միլիոն հայաստանի քաղաքացի աքսորես մասնակ, դա ձեր քելքի բանը չի, դա արդեն հասկացել ենք, այտենց բաները, երրորդ սորտի ազգերը, դուք երրորդ սորտ էլ չեք, կներեք ցավը տանեմ, 6-րդ սորտի ազգերը այտենց բաներ չեն հասկանում, որ չի կարա տենց էլ լի, որ 2 միլիոն քաղաքացու քշեն դուս, գործիչներին քշեն դուս, գրողներին եւ այլն, նախագահի թեկնածու աքսորեն եւ այլն, ու հետո գան իրանք միլիոնը կեսով ընտրություն անեն ու ասեն դա օրինական է, հերիք չի, հլը թույլ տան հենց մի աշխարհի դեմը երկիրը հանձնած ավազակ գող, արդեն մի 100-ը հանցագործում կարամ թվեմ, արդեն հոգնել եմ, արդեն իմաստ էլ չունի, որովհետեւ հիմա եթե ամեն ինչ թողեք նստեք հոդված հնարեք Նիկոլի վրա, կես ժամվա մեջ 100-ը կգրեք, ոչ մեկի տակից դուրս չի գա, ասենք էդել մի կոմել, այսինքն փոխանակ հիմի դրան կցեն էիան, հետո սկսեն զբաղվել մնացած հարցերով, ասում են Նիկոլ, արի դու էլ մասնակցի, այսինքն շանս կա, որ անգամ կրես, ու զրուցակիցներիցս մեծ մասը ասում է դե հիմի եթե ժողովուրդը ընտրի, օրալը սրանց խելքը նայ, հայերի մեջ երևի 5 հոգի չկա անգամ, որ իրականում գիտի թե ժողովրդավարությունն ինչ է, ասում են մեծամասնությունով որ ընտրեն, բա ինչ անենք, ուրեմն էտա ժողովրդավարական է, արա ուրեմն որ մեծամասնությունով Հիտլերին ընտրել էին, ժողովրդավարական էր, ուրեմն որ մարդասպանը, որ բոլորս գիտենք, որ երկիրը հանձնել է, ու այդտեղ ինչ որ մեծամասնություն անգամ եթե ազնվորեն դրան ընտրի, մենք դա համարելու ենք ժողովրդավարություն ու դրան համաձայնվենք, չէ դա ժողովրդավարություն չի, մենք բոլորս գիտենք, որ դրանք քրեական հանցագործներ են, ընտրողներն էլ, ընտրվողներն էլ, անկախ նրանից մեծամասնություն են թե փոքրամասնություն, դա շատ ողբերգական վիճակ է, որ մեծամասնությունը քրեական հանցագործություն է, բայց դրանից չի դադարում հանցագործը, բայց դրանից չի դադարում լինել քրեական հանցագործ, ու կունեմ ես այդպես մեծամասնությունը, շատ ցավալի է, բայց փոքրամասնության գործն է այդ մեծամասնության ընտրողի էլ մերը կունել, ուրեմն եւ այդտեղ շատ երկրներում ա եղել, որ փոքրամասնությունն եկել մեծամասն հանցագործների մերը կունելա, այն ինչ որ ես սրտաս ցանկանում եմ, եթե դուք խելք ունենաք նախագահին կբերեք, որ մեծամասնության մերը չքունվի, հանցագործների մերը քունվի, մինչև մնացած բոլորին հետները հանցագործ չեն սարքել, էսա, արա ու դուք ես մակարդակին չեք կարա գաք,
Ես խոսում եմ, ինձ մեկ է էլի մեկն ասում, բայց եթե դու մենակ ես դահաս, չէ մենակ չէ, ես ունեմ գաղափարակիցներ բոլոր մայր ցամաքներում, հայեր քիչ ենք, որ համարցակվում ենք, վստահ եմ, որ շատ ավելի շատերն են հասկանում, քիչն են, որ համարցակվում են խոսել, եւ մեկն ասում է, ինչ օգուտ, չգիտեմ ինչ օգուտ, արա սատկեք մեռեք, բայց եթե հանկարծ հայերը չսատկեն, եւ անգամ եթե 3 սերունդ հետո անգամ մի հոգի հասկանա ինչ եմ ասում եւ կարողանա դրանից բացել այն ամբողջ գաղափարական դաշտն ու հնարավորությունը, ինչ ես իմ մտքերով տալիս եմ տասնամյակներ եւ մնացած վտարանդի գրողներ եւ բազում ուրիշները, հավաքականորեն այն ինչ որ չի մտնում ճուգուն գլուխների մեջ, Էջ է, ով ասելի, որ անպայման այս սերնդում, ասենք մեջնեքը գուցե մի 1000 հոգի զարգացել է, որ ազգ լինի, բայց մնացած բոշա անասունները չեն զարգացել բավարար, որ ազգ լինեն, ուրեմն հարմարվեք։